Ապրիլի 13-ից 19-ին կա ժամանակամիջոցի լոռու մարզայնացու դարձի վերաբերյալ լրատվությամբ եթերում Մարզպետարանի ժամհաղորդումն է։ Ես Անի Շահբազյանն եմ, բարև ձեզ։ Նախամարոտ այն մասին, թե ինչ է սպասվում հաղորդման առաջիկա րոպեներին։ Վատիկան վշտակցության սղճումի կոչերի պատարակ կաթոլիկ եկեղեցու առաջնորդի մատուցմամբ լոռու Մարզպետի տպավորությունները շարունակվում է 100-ամյա տարելիցին նվիրված միջոցառումները համակարգող Մարզպետարանի հանձնաժողովի աշխատանքները։ Համակարգվում են նաև երկրորդ աշխարհամարտի հաղթանակի 70-ամյակի նվիրված միջոցառումները։ Ճանապարհաշինության խոշոր ծրագրերի մեկնարկ լորիում տաշիրցիները բողոքում են, կաթի գինը նվազել է 20 դրամով։ Եղեռնի զոհերի հիշատակին նվիրված խաչքարեր Ալավերդիում, Սարահարթ, Շահումյան և Մեծ Պարնի գյուղերում, Հովանոցնեցու հետքերով, թեմական ուխտագնացություն, Շենավանի Սուրբ Ավետարանի հրաշքները և աջակցության ծրագրեր արտադրողներին ու անվճար դեղեր հիվանդներին։ Ապրիլի 12-ին Հայաստանի Հանրապետության նախագահի պատվիրակության կազմում լոռու մարզպետ Արթուր Օլբանդյանը Վատիկանում մասնակցել է Հռոմի Պապ Ֆրանցիսկոսի կողմից հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին և զոհերի հիշատակին մատուցված պատարագին։ Մեր մարզից պատվիրակության կազմում է եղել նաև Վալեքս խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեժլումյանը։ Արթուր Օլբանդյանը Վատիկանից վերադարձել է մեծ տպավորություններով։ Այս կարևոր իրադարձությունը պատմական դարձավ ոչ միայն հայության, այլ նաև ամբողջ աշխարհի համար։ Իմ տպավորությունները ուղղակի չափ ու սահման չունեին, որովհետև ես այնտեղ ինձ զգում էի հպարտ, հզոր և ուժեղ, և ոչ միայն ես, այլ պատվիրակության յուրաքանչյուր անդամ այդ հպարտությունը, այդ ուժը իր մեջ զգում էր։ Պատվիրակությունն առաջին օրը եղավ Նեապոլ քաղաքում, Իտալիայի մեծությամբ երրորդ և հունարենիս թարգմանաբար նոր կյանք կոչվող քաղաքում Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու բակում տեղադրվեց հայոց ցեղասպանության զոհերին նվիրված ուշակոթող։ Հին ջուղայի ամենագեղեցիկ խաչքարի կրկնօրինակը օծվեց ամենայն հայոց հայրապետի և կարդինալ Սեպեի ձեռամբ։ Մոտ 1.5 տարում կերտված խաչքարն իր մեջ ամփոփում է ադրբեջանցիների կողմից ավերված 1000 ու մի խաչքարերի քաղաքի սիմվոլը և նաև 5 դարյա բացակայությունից հետո հայոց առաջին հայրապետի Սուրբ Մասունքները վերադարձան իրենց նախնական մատուր։ Մի շատ կարևոր միջոցառում էր, հատկապես մեզ համար, որովհետև գիտենք, թե վերջին տարիներին նոր ժողայում ինչ վայրագություններ տեղի ունեցան մեր խաչքարերի նկատմամբ, և ես համոզված եմ, որ այն խաչքարերը, որ ժողայում վերացվել է, տեղ կգտնեն կրկնօրինակները իհարկե աշխարհի տարբեր անկյուններում, և մի օրինակը դա հենց Նեապոլ քաղաքն էր, որտեղ տեղադրվեց աշխարհի կրկնօրինակը։ Վատիկանում առաջին անգամն էր պատարագ մատուցվում հայոց ցեղասպանության զոհերի համար, որի ժամանակ էլ Ֆրանցիսկոս Պապը 1915 թվականի սպանությունները անվանեց ցեղասպանություն։ Մինչ այժմ եղել են միայն աղոթքներ տարբեր ցեղասպանությունների զոհերի հոգիների հանգստության համար, բայց պատարագ դեռևս չէր մատուցվել։ Հատկանշական է, որ պատարագը նախաձեռնել էր անձամբ Ռոմի Ֆրանցիսկոս Պապը, ով մինչև Պապ դառնալը եղել է հայոց ցեղասպանության ճանաչման ամենաակտիվ կողմնակիցներից մեկը, կաթոլիկ եկեղեցու վերնախավում։ Բացի այդ, պատարագ Ակի ժամանակ Գրիգոր Նարեկացուն շնորվեց տիեզերական եկեղեցու վարդապետ տիտղոսը։ Կաթոլիկ եկեղեցու ողջ պատմության ընթացքում 36 անձ է նման տիտղոսի արժանացել։ Միայն այս մտքից անբացատրելի հպարտություն էի զգում, ասում է Արթուր Ալբանդյանը։ Դու իրոք հպարտանում ես, որ հայ ես, և պետք է ասեմ, որ այդ 2.5 ժամը Սուրբ Պետրոս տաճարում, որ ես անձամբ ներկա էի, 2.5 ժամ սկզբից մինչև վերջ, ես ուղղակի մարմինս փշաքաղած նստել եմ մինչև պատարագի ավարտը։ Պատարագն իր արարողակարգով Հռոմի Պապի, ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի, Ներսես Պետրոս Պատրիարքի, Արամ առաջին կաթողիկոսի ելույթներով թերևս հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործում մինչ այստեղի ունեցած ամենահիշարժան իրադարձությունը դարձավ։ Արթուր Նալբանդյանի խոսքով այս քայլով հավատը վերականգնվում է արդարության նկատմամբ։ Արամ առաջինի ելույթը շատ լավ հասկացան, և պատկերացրեք, որ նույնիսկ նախադասություններ կային, որոնցից հետո այդ տաճարում լսվում էին ծափահարություններ, որը մեր եկեղեցիներում երբեք մենք չենք լսում, բայց Արամ առաջինի ելույթը ընդհատվում էր ծափահարություններով։ Դիպլի ռութըց deeply rooted in the annals. Եվ ես վստահ եմ, որ անպայման այս պատարագ անհետևանք չի մնալու, և այն մարդիկ, ովքեր կասկածի տակ էին դնում արդարության այդ կարևոր խնդիրը, անպայման հետևություն կանեն, և իրենք նույնպես կհետևեն Հռոմի Պապի քայլերին։
Գյումրից Վատիկան հասած վերածննդի երգչախմբի հայկական դուդուկի հայ հոգեվարականության ներկայացուցիչների մասնակցությամբ տեղի ունեցած արարողությունը ինքնին հուզիչ էր եւ հոգեթով, իսկ Ռոմի Պապի ելույթը հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հարցը դարձրեց համաշխարհային լրահոսի ամենաքննարկվող թեմաներից մեկը։ Ռոմի Պապը դարասկզբի հայոց կոտորածներին տվեց աներկբա եւ միանշանակ գնահատական ցեղասպանություն, այն դնելով մեկ շարքի մեջ նացիստական Գերմանիայի կողմից իրականացված կոտորածների եւ ստալինյան ռեպրեսիաների հետ, հայի չարչարանքը համեմատելով Քրիստոսի չարչարանքների հետ։ Այս քայլից միլիարդավոր մարդիկ հուզվեցին էկրաններից այն կողմ, տաճարում ներկաներն էլ, ինչպես իրենք են ասում, անբացատրելի հուզում էին ապրում։ Շուրջ միլիարդ ու կես կաթոլիկ աշխարհը դատապարտում է պահանջում միլիոն ու կես անմեղ զոհերի համար։ Անհետ Կապետյան, Արտակ Բրուտյան, Մարզպետարանի ժամ։ Իդեպ Արթուր Նալբանդյանը մարզպետներից միակն է եղել, որոնց գրկված է եղել պատվիրակության կազմում։ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումները համակարգող հանձնաժողովի հերթականին հրավիրվել մարզպետարանում։ Մինչ խորհրդակցության սկսելը ներկաներին բաժանվեց 100-երորդ տարելիցին նվիրված խորհրդանիշան մորուկը, որից հետո էլ օրը մարզպետ հանձնաժողովի նախագահ Արթուր Նալբանդյանը ներկայացրեց օրակարգը։ Առաջին զեկույցով հանդես եկավ Լոռու Մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սայդյանը, վարչության պետը խոսեց 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումներից, որոնք արդեն իրականացվել են մարզի տարբեր քաղաքային և գյուղական համայնքներում։ Հիշելու և պահանջելու կոչով արվել են ինչպես բաց դասեր, թեմատիկ զրույցներ մարզի հանրակրթական դպրոցներում, միջին մասնագիտական հաստատություններում, բուհերում, այնպես էլ թեմատիկ ցուցահանդեսներ, խաչքարերի բացման հանդիսավոր արարողություններ, գրական երաժշտական ցերեկույթներ, մշակութային հաստատություններում և այլն։ Գրեթե բոլոր միջոցառումների ներկայ եղել նաև մարզի ղեկավարը։ Հետո խոսվեց առաջիկայում կանալիք միջոցառումներից Արթուր Նալբանդյանը, սրբազանին խնդրեց հետամուտ լինել այն գործում, որ միջոցառումներին մասնակից լինեն բոլոր ցանկացողները, անկախ քաղաքական հայացքներից։ Լոռու փող մարզպետի Գրան Բադոյանը ներկայացրեց ապրիլի 23-ի երեկոյան կազմակերպելիք միջոցառումները։ Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցուց դեպի Սուրբ Մայրամ Աստվածածին եկեղեցի ջահերով, մոմերով և պաստառներով երթ կանցկացվի։ Այնուհետ երիտասարդների երթը Սուրբ Մայրամ Աստվածածին եկեղեցու նահատակած պուրակ Եղեռնի զոհերի հիշատակին խաչքարի մոտ հոգեհանգստի կարգի կմասնակցի, որից հետո երթի մասնակիցները արդեն կշարժվեն դեպի Հայքի հրապարակ։ Այստեղ երիտասարդները լույսերով անմորուկի պատկեր կկառուցեն, հիշելով ու դարձյալ պահանջելով։ Նախնական քննարկումների ժամանակ շուրջ 20 ուսումնական հաստատությունների ներկայացուցիչների հետ է քննարկվել ջահերով երթի կազմակերպչական հարցերը, որտեղ մասնակցում են հիմնականում ավագ դպրոցները, մասնակցում են միջին մասնագիտական ուսումնական հաստատությունները և բարձրագույն ուսումնական հաստատությունները։ Երթեր, միտինգներ կնինեն նաև մարզի այլ քաղաքներում, ներկաները հանդես եկան մի շարք առաջարկություններով, քննարկվեցին նաև կազմակերպչական հարցեր։ 19:15 հայտարարվում է լրության ռոպե զանգերի ողաճ, հետ այսու ապրիլ 23-ին զոհերի նվիրված հոգի հանգիստ բառը դուրս են գալիս մեր լեքսիկոնից և մտնում են հիշատակ սրբոց նահատակացը, որ կատարեցան, որ զոհվեցին, հնդածս հայոց ցեղասպանության վասն հավատով և վասն հայրենիաց։ Այսպիսով ապրիլի 23-ին 19:15-ին լրության ռոպե, որից հետո 100 ղողանջներ կհնչեն նաև մարզկենտրոնում, դրան էլ կհաջորդի ջահերով երթը։ Երթը կանա նաև ապրիլի 24-ին Հայքի հրապարակից դեպի նահատակած պուրակ։ Շատ կարևոր է, որ միջև անկաղնանից միջոցառումները ինչքան կտեղ են միջև ապրիլի վերջ, միջև տարեվերջ, մենք կարողանանք բարձր մակարդակով բոլոր մեր կազմակերպած միջոցառումները անցկացնել։ Մարզի ղեկավարը Մարզպետարանի պատասխանատու աշխատակիցներին, ոստիկանության ներկայացուցիչներին և Լոռու մարզի փրկարական վարչությանը հորդորեց լրացուցիչ զգոնություն ցուցաբերել երթերի ընթացքում։ Անհետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթվա մարզային անցուդարձի մեր հաջորդ անդրադարձերը մեկ տեսաշարով։ Հայոց մեծ եղեռնին նվիրված միջոցառումները մարզի տարբեր ուսումնական հաստատություններում շարունակվում են։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը և մարզային ու քաղաքային պաշտոնատար անցինք Վանաձորի թիվ 30 հիմնական դպրոցում ներկա գտնվեցին միջոցառմանը նվիրված մեծ եղեռնի 100-ամյա տարելիցին։ Դպրոցի տնօրեն Սուսաննա Դարփինյանն ու երեխաները խոսեցին հայոց պատմության սև էջի մասին, հիշեցնելով անջնջելի հիշողության, պայքարի ու պահանջատիրության մասին։ Վերջում մարզի ղեկավարը դպրոցի տնօրինությանը կոլեկտիվին ու աշակերտներին շնորհակալություն հայտնեց բովանդակալից միջոցառման կազմակերպման համար։
Մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության ներկայացուցիչները հյուրընկալվել են Եղեռնը վերապրած վանաձորցի Մարգարիտա Չիլինգարյանի և Լուսիկ Անդրեասյանին։ Լոռու Մարզպետարանի աշխատակիցների խոսքով տարեցները մշտապես իրենց ուշադրության կենտրոնում են։ Տարածքը սպասարկող պոլիկլինիկական ամբուլատոր հաստատության կողմից ևս անընդհատ ուշադրություն է ցուցաբերվում վերջիններիս։ Թաղամասային բժիշկը պարբերաբար այցելում է տարեցներին, հետաքրքրվում նրանց առողջությամբ։ Հերթական այցին հյուրերը նվերներով են եղել։ Այսուհետև ևս մեր տատիկները կլինեն մեր ուշադրության կենտրոնում, համասային թերապևտի հսկողության տակ, անհրաժեշտության դեպքում հիվանդանոցային բուժօգնություն կցուցաբերվի։ Լոռու Մարզպետարանում տեղի ունեցավ հայրենական պատերազմում տարած հաղթանակի 70-ամյակի հոբելյանական միջոցառումների համակարգող խմբի նիստը, որը վարում էր փոխմարզպետ Տիգրան Բադոյանը։ Ներկայացվեց մարզի բոլոր տարածաշրջանների միջոցառումների ծրագրային փաթեթը։ Միջոցառումների շրջանակներում մարզի բոլոր քաղաքային ու խոշոր գյուղական համայնքներում կկազմակերպվեն մեծ հայրենականի, ինչպես նաև Արցախյան ազատամարտի թեմաներով ֆիլմերի ցուցադրումներ, կենդանի դասախոսություններ, ռազմախաղեր, ցուցահանդեսներ։ Փոխմարզպետ Բադոյանն առաջարկեց աշխատանքային խմբի անդամ Ֆորտունա հեռուստաընկերության տնօրեն Կարեն Արշակյանին պարբերաբար լուսաբանել միջոցառումները։ Առաջարկն ընդունվեց պատրաստակամությամբ։ Վանաձորի բժշկական կենտրոն Փակբաշնետ իրական ընկերության բուժքույրերն անցյալ տարի վերապատրաստվել են, սակայն հիվանդանոցը բժիշկների պակաս ունի։ Բուժկենտրոնում աշխատում է 2 նյարդաբան, մինչդեռ նրանց պահանջարկն ավելի մեծ է։ Փոխտնօրենն ասում է, որ մարզից ամեն տարի տասնյակ երիտասարդներ են ընդունում բժշկական համալսարան, սակայն ավարտելուց հետո չեն վերադառնում։ Խնդիրների շարքում տնօրենը նշում է նաև շենքային անբավարար պայմանները, վերելակի բացակայությունը, ինչի առկայությունը խիստ կարևոր է հատկապես սրտաբանական կենտրոնի համար։ Բուժաշխատողները համոզված են, նոր մասնաշենք տեղափոխվելու հետ ձեռք կբերվեն նոր սարքավորումներ ու կբարելավեն շենքային պայմանները, իսկ ամենագլխավոր խնդիրն իհարկե մեր ժողովրդի առողջությունը պահպանելու ցածր ինքնագիտակցումն է։ Մեր ժողովուրդը ցավոք սրտի բժշկի դիմում է վերջին պահին, երբ որ ասում են ժողովրդնացման դանակը հասնում է ոսկրին, այդպես երևի դասգային հատկանիշ է, այդպես են բոլորս, անգամ բժիշկները։ Մենք շատ լավ հոյակապ պայմաններ կստեղծեինք և աշխատանքային, և կենսաղային, կգայինք աշխատային, հիվաններ կա, գործը կա, կերադասում են Երևան մնալ կես դրույքով, 1/4 դրույքով, իրար կողքի, իրար սեղմելով, բրդելով աշխատում են, բայց չգիտեմ, մարզեր չեն գնում։ Եթերում Մարզպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Ապրիլի առաջին տասնօրյակում մարզի մի քանի դպրոցներ համալրվեցին նոր գույքով։ Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամի միջոցներով ձեռք բերված գույքն ստացան Տաշիրի տարածաշրջանի Սառչապետ, Ստեփանավանի տարածաշրջանի Կուրթային գյուղերի, ինչպես նաև Ալավերդի քաղաքի համար 2 և 12 դպրոցները։ Սառչապետի միջնակարգ դպրոցի տնօրենը հիշում է, 1984-ին շահագործման է հանձնվել դպրոցի երկրորդ մասնաշենքը։ Հենց այդ ժամանակ էլ դպրոց վերջին անգամ ստացել է աշակերտական նոր գույք, եղած գույքի մի մասը մաշված էր։ Ճիշտն ասած, միշտ էլ լինում էր երակցման աշխատանքներ, յուղաներկելու աշխատանքներ, երեսների հարտեցման, ես միշտ էլ կազմակերպել եմ, դարել ենք, բայց անհրաժեշտություն կար նորը ստանալու։ Եվ նորից եմ կրկնում, 84 թվականից ի վեր Սառչապետի դպրոցը նման գույք չէր ստացել։ Նոր գույքը հատկացվել է բարձր օղակի դասարաններին, հին աշակերտական գույքի մի մասն էլ, որն առավել բարվոք վիճակում էր, վերաբաշխվել է ու տրամադրվել տարբեր դասարանների։ Այժմ դպրոցն ունի 188 աշակերտ և հիմա արդեն նոր աշակերտական գույքի կարիք չկա։ Սառչապետի դպրոցին հատկացված գույքի ընդհանուր արժեքը կազմել է 4,636,000 դրամ, նույնքան է կազմել նաև Ստեփանավանի տարածաշրջանի Կուրթանի միջնակարգ դպրոցին հատկացված գույքի ընդհանուր արժեքը։ Նոր գույք է հատկացվել նաև Ալավերդու համար 2 և 12 դպրոցներին։ Նոր գույքը հսկա բեռնատարից մեծ ոգևորությամբ դպրոց էին տեղափոխում հենց աշակերտները։ Ալավերդու համար 2 հիմնական դպրոցի տնօրեն Լուսինե Միքայելյանը նշում է, որ մեծ էր դպրոցի գույքի թարմացման անհրաժեշտությունը։ Համալրումից հետո ամբողջությամբ նոր գույքով են կահավորվել դպրոցի 5 դասարաններ։ Երևի գույքի թարմացում եղել է դպրոցում 10 տարի առաջ, իսկ հիմա արդեն լիովին բոլոր դասարանները, որոնք մենք օգտագործում ենք, արդեն կահավորված են։ Ես այս նախաձեռնության համար ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր մանկավարժական, ծնողական, աշակերտական կոլեկտիվների անունից Լոռու Մարզպետարանին և Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամին։ Եվ ուզում եմ նաև հույս հայտնել, որ
այսպիսի հաջելի նախաձեռնությունները հաճախակի կլինեն։ Նախորդ տարի հրատապ ծրագրերի շրջանակում հիմնանորոգվել է այս դպրոցի տանիքը, որը վերանորոգման խիստ կարիք ուներ։ Այս անգամ դպրոցում լուծվեց գույքի խնդիրը։ Տնօրենը հույս ունի, որ հաջորդ քայլը կլինի արդեն դպրոցի շենքի հիմնանորոգումը։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Մարզի ճանապարհաշինության բնագավառում 2015 թվականին նախատեսված է իրականացնել 6 տարբեր խոշոր ծրագրեր, որոնց շրջանակներում սկսվել են նաև M6 Վանաձոր-Ալավերդի Վրաստան ճանապարհի նախագծանախահաշվային աշխատանքները։ Լոռու Մարզպետարանի աշխատակազմի քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանը չի բացառում, որ վերանորոգման ժամանակ որ ժամանակով փակվի ճանապարհը։ Անցկացվել է նաև Ագարակ-Օձուն ռազմավարական նշանակություն ունեցող ճանապարհի վերանորոգման աշխատանքներն իրականացնող կազմակերպությունների ընտրության մրցույթը։ Արդեն հայտնի են 5 շինարարական կազմակերպությունների անունները։ Հայաստանի Հանրապետության նախագահի 2000 թվականի խոստումն այլևս իրականություն է։ Լոռու մարզում սկսվել են Ագարակ-Օձուն M6 միջպետական ճանապարհի շինարարական աշխատանքները։ 17 գյուղ կապող այս ճանապարհի վիճակն անմխիթ հարեր։ Գյուղի բնակիչները խոստովանում են, ճանապարհների անանցանելիության պատճառով նույնիսկ շտապօգնության մեքենաների վարորդներն էին հրաժարվում գյուղ մտնել։ Այժմ ճանապարհի նորոգման գործընթացը նախնական փուլում է։ 28.2 կիլոմետր ճանապարհի նորոգման համար նախահաշվարկով կհատկացվի 3.5 միլիարդ դրամ։ Նախատեսված է շինաշխատանքներն սկսել այս տարի և ավարտել 2016 թվականին։ Ծրագիրը իրենով յուրահատուկ է, որովհետև միայն ճանապարհը չի ուղիղ, այլ հարակից բոլոր գյուղերի տանող ճանապարհները նույնպես վերանորոգվելու են։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում են ընդհանուր ճանապարհների ասֆալտապատման աշխատանքներ, ինչպես նաև կասֆալտապատվեն գյուղամիջյան ընդհանուր ճանապարհներն ու որոշ ճանապարհներ էլ կխճապատվեն։ Սա առաջին գործող ծրագիրն է, որն ունի ռազմավարական նշանակություն։ Հատկանշական է, որ ճանապարհաշինությունը կլինի Մարզպետի անմիջական վերահսկողության ներքո։ Այս ծրագիրը այս պահին գտնվում է նախագծային նախաաշխատանքների հետազոտական փուլում։ Հավանական է, որ ծրագիրը արդեն նախագծերը հաստատվելուց հետո երևի 16 թվականին կսկսվի շինարարություն։ Մեր երկրի հետ համեմատ թունելը նորմալ է։ Դուք ինչ չեք ասել, չեք տեղել։ Դե ինչ ասեմ։ Դեռ ճամփենա, կարող են գալու վաղտն ասֆալտն են։ Ասես մեքենայի համար ամեն անգամ հարգ ու տուրք եմ ուծում մեր գյուղապետարանը, մեր համայնքին, մեր ամբողջ հանրապետությանը, բայց ոչ մի հատ ասֆալտապատած ճամփա ես չեմ տեսնում։ Ուի մեքենան փչանում, ով է տրատրը, ես եմ սարկում։ Նախատեսվում են նաև 6-8 մետր լայնությամբ ճանապարհների հիմնանորոգման աշխատանքներ։ Ուշադրության կենտրոնում կլինեն հատկապես այն ճանապարհները եւ շրջադարձերը, որտեղ առկա են տեսանելիության խնդիրներ, որոնք վթարների առիթ են դառնում։ Արմեն Ջանազյանի խոսքով այս տիպի հանգույցներն արդեն իսկ ուսումնասիրվել են եւ ընդգրկվել նախագծում։ Ծրագիրը ներառում է նաեւ թունելների ու կամուշների վերանորոգման աշխատանքներ, չի բացառվում նաեւ նոր կամուշների կառուցման հնարավորությունը։ Հավանական է, որ մենք 15-16 թվականին կարելի ասել այդ կարևոր, ասենք, ճանապարհները հիմնական բավականին լավ վիճակում կլինեն, հատկապես Ստեփանավանի տարածաշրջանի այդ գյուղերը կընդգրկվեն այս ծրագրի մեջ, մոտավորապես 17 գյուղ կունենան բարեկարգ ճանապարհներ։ Կապի և տրանսպորտի նախարարության միջնորդությամբ պետ բյուջեից 291 միլիոն դրամ էլ հատկացվել է 3 ճանապարհների շինարարության համար, որոնք իրականացվեն Վանաձորում և Սպիտակի տարածաշրջանի համայնքներում։ Այս ճանապարհների խնդիրը ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ ներկայացրել են Լոռու մարզի պատգամավորները։ Նրանց շնորհիվ այսօր արդեն մարզի որոշ գյուղերում իրականացվում են ճանապարհաշինության ծրագրեր։ Ճանապարհաշինությունը մեծ գումարներ պահանջող ծրագիր է, համենայն դեպս վիճակն այսպես է գնահատում Արմեն Ջանազյանը։ Նրա խոսքով փոսային օրոքումները սեզոնային բնույթ են կրում եւ միայն մի քանի ամսվա, իսկ լավագույն դեպքում 1 տարվա երթևեկության խնդիր են լուծում։ Այդ իսկ պատճառով, կարևորելով ճանապարհաշինության այս խոշոր ներդրումային ծրագիրը, մասնագետը հույս է հայտնում, որ առաջիկայում արդեն այլ ծրագրերի շրջանակում հնարավոր կլինի նաեւ լուծել մարզի եւս մի քանի ճանապարհների բարեկարգման խնդիր։ Արմեն Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Եթերում Մարզպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Հիմնականում անասնապահությամբ զբաղվող Տաշիր քաղաքի և տարածաշրջանի գյուղացիները վերջին օրերին դժգոհում են կաթի գնի նվազումից։ Օրեր առաջ գյուղացիները նաև ողոքի ակցիա են կազմակերպել և հրաժարվել են կաթը մթերել վերամշակող ձեռնարկություններին։ Այս և համայնքային մյուս նորությունները համայնքային լուրեր էջում։ Տաշիրցիները ողոքում են կաթի գնից։ Շուկայում կաթնամթերքի գինը չի նվազել, սակայն կաթ վերամշակողները նվազեցրել են ընդունման գները։
Շարունակվում են Եղեռնի 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումները։ Զոհերի հիշատակին նվիրված խաչքարեր Ալավերդիում, Սարահարթ, Շահումյան և Մեծ Բարնի գյուղերում։ Հովանոցն է ցու հետքերով, թեմական ուխտագնացություն Օձուն և Արդվի։ Շենավանի Սուրբ Ավետարանի հրաշքները, աջակցության ծրագրեր արտադրողներին և անվճար դեղեր հիվանդներին։ Կատ արտադրող գյուղացիների բողոքի պատճառը վերջին օրերին մթերողների կողմից կաթի գինը 20 դրամով էժանացնելն է։ Մթերողներն էլ ասում են, որ 1 լիտրի համար 130 դրամից ավել չեն կարող վճարել, ինչը խիստ զարմանալի է, քանի որ շուկայում կարծես թե կատնամթերքի գնի նվազում չի արձանագրվել։ Մերի Կոլոլյանն է եղել Տաշիրի տարածաշրջանի բողոքող համայնքներում։ Մերանք էս 10 օր գործադուլ ենք արել, գնացել ենք հաղակապետարան, բողոք, բան, ոչ մի բան օգուտ չունի, լասմա վախեցեք, որ մայսի մեկից պետք է 100 դրամ լինի։ Անահիտ Ալեքսանյանը ևս մասնակցել է կաթի գնի նվազեցման դեմ բողոքի ակցիային, սակայն ընդհանրապես դժգոհ է գյուղացու կողմից արտադրված բոլոր ապրանքների համար առաջարկվող գներից։ ԿԱԴ մթերող ընկերությունների ղեկավարների հետ տեղի ունեցած հանդիպումից հետո Անահիտը կասկածում է, թե ինչ որ բան կփոխվի։ Կաթի փոշի են բերել, ասում է մեծ քանակությամբ մարդիկ դրանից են օգտվում, չի վաճառվում ապրանքը։ Կաթից պանիր են պատրաստում, առայժմ պահեստավորում ու սպասում վերամշակողների արձագանքին, ասել է, թե նախկին գնի վերականգնման է։ Նորաշենցիների ու Պետրովկայ բնակիչների պահանջին միացել են նաև Միխայելովկա և Ծորամուտ համայնքների բնակիչները։ 1 լիտր կաթի գինը միանգամից 20 դրամով նվազեցնելը դժգոհության առիթ է դարձել։ Գյուղացիները սկզբում համատեղ որոշել են կաթ չհանձնել, այդպիսով տեղ հասցնել իրենց պահանջը, սակայն ոչ բոլորն են մինչև վերջ հավատարի մնացել պայմանավորվածությանը։ Բացի այդ, գնային քաղաքականությունը նույնը չէ նաև կաթ վերամշակող կազմակերպությունների մոտ։ Ինձ թվում է, որ չէ, չի ստացվի մեր մոտ, որտեղ են մի ընտունող կետը ասում է, ես էս կանից ավել չեմ կարատա, այն մեկը բարձրացնում է, այն մեկը էժանացնում է, նենց պայեր են ստեղծում, որ հնարավոր չի վերահսկել կամ ժողովրդին պայել։ Հիմա այլ արդեն կատի սեզոնա, որ չհանձնեն էլ ժողովուրդ ինչ անեն, ասենք մարդիկ կան, հա մի 270 ունի, նա կարապահի այդ կատը իր տան մեջ օգտագործի, բայց այլ մարդիկ էլ կան, որ շատ է, պահեն, պանիր անեն, պանիրը ուր վաճառեն։ 150-ից մի անգամ միջացրին 130, ոչ պանիրն էժանացել, ամեն ինչ էլ իրա կինը մնացել, բայց կատը իջել, այսօր դրությամբ ժորտ խոդը չունեն, խոդի մի տուկն էլ արժի արդեն 1500 դրամով, դրամարը ժորտը դժգոհում են։ Մինչև Պետրովկան նոր անասնապահ կունենա իր ու համագյուղացիների անասուններ, նարոտ է բերում Սիմոն Բոդոյանը։ Եղանակը վերջին օրերին բարենպաստ է ու գյուղի անասուններին արդեն մի քանի օր է արոտավայր են հանում։ Գյուղացիների մի մասն այլևս պահեստավորված անասնակեր չունի, այս շրջանում էլ անասնակերը թանկանում է։ Նվազած կաթի գնի պայմաններում էլ անիմաստ է դառնում բարձր գնով խոտ գնելը։ Սիմոն Բոդոյանը նույնպես կաթը վերամշակող ընկերություններին չի հանձնում, միացել է բողոքի ակցիային։ Քան որ չեմ տալիս կաթը, ինչ բան, հայերյան ձյուղն ու պանիրը չի նույն գնի, համին կատիրյան ձյուղն ու պանիրը գինա բարձրացնում են, բայց կատի գինը գիչեցնում են, այմ արդի ես հասակին 65-75 տարեկան մարդեմ կով եմ առազացնում, տանեմ էլ ձարի տամ կատ։ Նորաշենի ու Հարագից գյուղերի բնակիչների խնդիրը ներկայացրել է նաև Մարզպետին, վերջինս հարցը բարձացրել է նաև կառավարությունում։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Համայնքային մի քանի նորություն մեր թղթակիցների պատրաստած մեկ տեսաշարում։ Եղեռնի 100-ամյակին ընդառաջ անցնող շաբաթ Լոռու մարզի մի քանի համայնքներում խաչքարեր տեղադրվեցին։ Ապրիլի 24-ին ընդառաջ Ալավերցիներին ու դրսի ժամանած հյուրերին համախմբել էր ցեղասպանության 100-երորդ տարելիցը խորհրդանշող խաչքարի օծման արարողությունը, որին ներկա էին Գյումրիում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոսը, Լոռու մարզպետը, Ալավերդու քաղաքապետը, հոգևորականներ, բարձրաստիճան այլ պաշտոնյաներ, մտավորականներ։ Ալավերդիում ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված հուշակոթող ունենալու գաղափարը եկեղեցու խաչքավոր Կարեն Փարիմուզյանին ու հայկական էլեկտրացանցեր ընկերության դեպետ մասնաճյուղի տնորեն Աշոտ Շաքարյանինն է։ Խաչքարի բացման պատիվը տրված է նախաձեռնության հեղինակներին։ Խաչքարի օշնության ու ուծման կարգ են կատարում գուգարած թեմի առաջնորդ Ձեպու արքեպիսկոպոս Չուլցյանը, Ալավերդու հոգևոր առաջնորդ Տեր Միքայել Քահանաշաղոյանն ու Աղթալայի հոգևոր հովիվ Տեր Վիգեն Քահանախազարյանը։ 100-երորդ տարելիցով ոչինչ չի սկսվում և չի ավարտվում, սա ուղղակի պայքարին մի նոր էջ է բացվում և ես վստահ եմ ու համոզված, որ ճիշտ պայքարի դեպքում արդարությունը անպայման հաղթելու։ Պարտավոր ենք ուխտել, հզորացնելու մեր հայրենիքը,
մեր ժողովրդի համար անվտանգ ապագա ապահովելու համար։ Մենք եւս այս արարությամբ փորձեցինք մեր աղոթքը բարձրացնենք առաստված, աղոթելու համար մեր զոհերի համար, սրբադասված մեր սուրբերի համար, աղոթելու, որպեսզի մեր երկիրը շենանա, մեր եկեղեցին զորանա։ Հուշարձան կառուցեցիք ոչ թե մենակ քարից, այլ նաեւ մեր սրտերի մեջ։ Սա մեր հիշատակն է, սա մեր պահանջն է։ 100 տարվա տարելիցս մենք ուզեցինք մի ձև ամրապնդենք մեր ալավերցիների սրտում։ Լոռու մարզի Շահումյան համայնքի նորակառույց Սուրբ Հակոբ եկեղեցու բակում տեղադրվեց խաչքար։ Արարողությանը ներկային մարզային եւ համայնքային պաշտոնյաներ, հյուրեր շահումյանցիներ։ Օծման կարգը կատարեց գերաշնորհ Տեր Սեպուհ արքեպիսկոպոս Չուջյանը համայնքի հոգևոր հովիվ Տեր Սողոմոն քահանա Ավետիսյանի հետ։ Խաչքարը համայնքին նվիրաբերել է հենց ինքը քանդակագործ համայնքի բնակիչ Քարիվար պետ Արամայիս Գևորքյանը։ Հավարտ արարողության Սուրբ Խաչ եկեղեցասեր մանկապատանեկան միության երեխաները հանդես եկան փոքր միջոցառմամբ։ Կանգնացելով այս խաչքարը, մեր ազգի, մեր ժողովուրդը ամեն անգամ, երբ որ գան, իմանան, որ հայ ազգի հետ ինչ է կատարվի։ Մեծ եղեռնի զոհերի հիշատակին խաչքար տեղադրվեց նաև Սպիտակի տարածաշրջանի Սարահարթ գյուղի Սուրբ Աստվածածին եկեղեցու բակում։ Եկեղեցին քանդվել էր երկրաշարժի ժամանակ եւ այն վերակառուցվեց 2007 թվականին համայնքի ռուսաստանաբնակ բնակիչների միջոցներով։ Իսկ խաչքարը համայնքի նվիրաբերեց Հովանես Փիլոյանը։ Օծման կարգը կատարվեց թեմի առաջնորդ սրբազան հորձառամբ եւ Սպիտակի հոգեվոր դասի մասնակցությամբ։ Խաչքարագործ Սերգեյ Դանիելյանը դեռ ունի երազանք, ինքը լինելով կարսեցի, երազում է իր խաչքարը կանգնեցնել պապերի հայրենիքում։ Սա իմ 531-րդ խաչքարն է, որը արդեն կանգնեցել եմ, Տաստված, ես մի մեծ ցանկություն ունեմ, տեսնենք, եթե կարողանամ ես կատարել այդ ցանկությունը, ես ուզում եմ իմ պապի եւ հորս ծննդավայրը մեր զրումը, մենք էլ զրումից են գաղթել խաչքար կանգնեցնել այնտեղ, եթե ինչ հաջողվի, իմ կարծիքով իմ թորնիկը պետք է որ շարունակի։ Խաչքարերի շաբաթն ավարտվեց Լոռու մարզի մեծ Պարնի համայնքում։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու բակում տեղադրվեց խաչքար համայնքի բյուջեով։ Դեռ 2008 թվականին Երբ Նախիջևանում ադրբեջանցիների կողմից ավերվեց նոր ջուղայի 5 գերեզմանոցն ու կոտրվեցին խաչքարեր, քանդակագործ Բոգդան Հովանիսյանը լուսանկարով վերականգնեց ջուղայի խաչքարերից մեկը։ Սրբազան հայրը հավարտ արարողության կոչ արեց հիշել անցյալը։ Եվ թե կուս հազար տարի անցնի, մեր երկիրը կլինի ծովից ծով և հայկական ցեղասպանությունը կճանաչեն բոլոր երկրները։ Հիշում ենք և պահանջում։ Պահանջատեր են Ալավերդու, Թեղուտի, Շնողի ու Վանաձորի երիտասարդները, ովքեր ցեղասպանության հանդեպ իրենց բողոքն արտահայտեցին ու 1.5 միլիոն զոհերի հիշատակը հավերժացրին Թեղուտ ընկերության աշխատակիցների հետ միասին։ Ընկերությունը երիտասարդներին հրավիրել էր մասնակցելու հերթական ծառատունկին, այս անգամ նվիրված Մեծ Եղեռնի 100-ամյակին։ Մինչ այդ երիտասարդները Հաղպատի ու Աղթալայի հոգևոր առաջնորդների հետ միասին աղոթեցին Շնողի եկեղեցում, մոնվառեցին և հոգեկոչեցին զոհերի հիշատակը։ Շնողի երաժշտական դպրոցի բակում ուսանողները ցեղասպանության 100-ամյակի խորհրդանիշ անմռունկի տեսքով ֆլեշ մոբ անցկացրին։ Ցեղասպանությունից մեկ դարանց հայրի վերքը թարմ է ու պահանջատեր է ամեն մի հայ, որպեսզի մարդկության դեմ ուղղված նման դաժան հանցագործություններն այլևս չկրկնվեն։ Այդ խնդրի շուրջ աշխարհի ուշադրություն են հրավիրում նաև այս երիտասարդները, որոնց մասնակցությամբ Թեղուտում հիմնվեց հիշողության պուրակ։ Խորհրդանշական 100 երիտասարդներ տնկեցին խորհրդանշական 100 ծառ ցեղասպանության 100-ամյակի արդիվ։ Մեր այսօրվա միջոցառման խորհրդանիշը, մեր նշանաբանը կյանքն է, անուն կյանքի, և այլևս երբեք հայի հետ, այլևս երբեք մարդու հետ, այդպիսի բան չպետք է պատահի։ Դուք այսօր մենք տնկենք մեր խորհրդանշական 100 ծառ, և սրանից հետո չտնկենք խորհրդանշական ծառեր, այլ պարզապես սրանից հետո տնկենք ծառեր, Աստված առաջ, այդպես էլ թող տա Աստված այդպես լինի։ Ծառատունքից հետո երիտասարդները Վալեքստուր սրճարանում մասնակցեցին բլից մրցույթի, իսկ երեկոյան դիտեցին անվանի թուրք կինոռեժիսոր և սցենարիստ Հաքին Ակինի Սպի ֆիլմը։ Ֆիլմում խաղում են հայ և տարբեր երկրների աշխարհահռչակ դերասաններ։ Ֆիլմի պրեմիերան կայացել է 2014 թվականին Վենետիկի կինոփառատոնում։ Երևանում ֆիլմն առաջին անգամ ցուցադրվել է 2015 թվականի փետրվարի 15-ին, և սա փաստորեն մայրը քաղաքից դուրս առաջին ցուցադրումն էր։ Ապրիլի 17-ը Սուրբ Հովան իմաստասեր կաթողիկոս Օձնեցուն ընչման օրն է, որը գուգարած թեմում հրճակված է համաթեմական ուխտի օր։ Այս տարի ևս ապրիլի 17-ին օրհնությամբ և նախաձեռնությամբ թեմակալ առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուջյանի, Հովանավորության մոսկվայաբնակ Բարերար Արտակևոյանի ցեղասպանության 100-ամյակին ընդառաջ կազմակերպվում է ուխտագնացություն դեպի Արդվի գյուղի Սուրբ Հովան Օձնեցու դամբարան, հայցելու Արևմտյան Հայաստանի մեր խոնարհված վանքերում ու եկեղեցիներում ննջող հայազգի սրբերի բարեխոսությունը։
Արդվի գյուղի Սուրբ Հովանոցնեցու դամբարանում եւ Օձունի Սուրբ Աստվածածին եկեղեցում սուրբ եւ անմահ պատարագ մատուցվեց։ Գուգարած թեմի առաջնորդ Տերսեփու հարքեպիսկոպոս Չուջանը ներկաներին խնդրեց աղոթել եւ հայցել սրբերի բարեխոսությունը 1.5 միլիոն նահատակված հայերի սրբադասման համար։ Համաթեմական ուխտագնացությանը իրենց մասնակցությունը բերեցին 500-ից ավելի հավատացյալ հայորդիներ։ Ուխտավորը այն անձն է, ով իր կանգնած տեղում հոգե մտավոր ապրումներով դեպի երկինք է ճամփորդում, դեպի Աստված է ճամփորդում և նա փորձում է երկրային կյանքի ինչ-ինչ դժվարություններ հաղթահարել, մարդկային մեղքից ձերբազատվել և մաքուր, անաղարտ հոգով կանգնել Աստծո առջև։ Եթե մեծ հավատ ես ունենում, որ նա կբարեխոսի Աստծո մոտ, մեծ հավատի շնորհիվ կարող ես ներում ստանալ եւ Հովանոսնեցին այնպիսի սուրբ է, որ իր ապրած կյանքով մեզ կարող է դաստալ եւ ուղեկցել մեզ ամբողջ կյանքում։ Ալավերդիում ֆրանսերեն լեզուն դասավանդող Միակ Ստեփան Շահումյանի անվան ավագ դպրոցում նշում են ֆրանկոֆոնիայի օրերը։ Ֆրանսերեն լեզուն միայն վերջին տարիներին են սկսել դասավանդել, սակայն երեխաներն արդեն հասցրել են սովորել ու սիրել այն։ Միջոցառմանն ընդգրկվել են տարբեր տարիքային խմբի երեխաներ, ովքեր ֆրանսերենով հանդիսատեսին են ներկայացնում ֆրանսիական մշակույթը և յուրօրինակ զուգահեռներ անցկացնում ֆրանկոֆոնիայի օրերի և հայոց ցեղասպանության 100-ամյակի միջև։ Ֆրանսիան այն երկիրն է, որն առաջիններից մեկը դատապարտեց ցեղասպանությունը, բացի այդ, հենց Ֆրանսիայում են բնակություն հաստատել, ապրել ու ստեղծագործել եղեռնից մազապուրց մեր շատ հայրենակիցներ։ Շատ բան ունենք ասելու ցեղասպանության եւ ֆրանսիացի ժողովրդի հետ կապված, որ ավելի երկար միջոցառում կարելի է կազմակերպել։ Մարզերի համաչափ զարգացման հրատապ ծրագրով Տաշիրի տարածաշրջանի Պետրովկա համայնքը գազիֆիկացվեց, ներդրվեց 20 միլիոն դրամ, գազատարը հասավ մինչև գյուղամեջ։ Գյուղացիները սակայն կապույտ վառելիքից չեն օգտվում, քանի որ գյուղամեջից վերև ապրող գյուղացիների համար մեծ ծախսերի հետ է կապված խողովակաշարն իրենց առանձնատուն հասցնելը։ Ամբողջ գյուղի գազիֆիկացման համար ևս 10 միլիոն դրամ է անհրաժեշտ, ասում է գյուղապետը։ Իրենց միջոցներով առանձնատները գազիֆիկացրել են միայն 3 ընտանիք, որոնք բնական գազ կունենան շուտով, իսկ մյուսներն առայժմ վառ ելա փայտ են օգտագործում կլոր տարին։ Հիմնադրի ես գյուղապետարանից մինչև իմ հայատը 1 միլիոն դրամ է կազմում, 1 միլիոն դրամ այդ որտեղից ես չեմ կարա։ Վանաձորի վետերանների խորհրդի հարկի տակ հանդիպեցին երկու սերունդների ներկայացուցիչները։ Ավագ սերնդի ներկայացուցիչները կիսվել են հիշողություններով ու կյանքի փորձով, անդրադարձ քաղաքի պատմական անցյալին ու Կարեն Դեմիրճյանի անցածուղուն, այն ևս քննարկման թեմաներից էր։ Միջոցառմանը եղեռն վերապրածների ժառանգները կիսվեցին հիշողություններով և ականջալուր եղան կրծեր սերնդին։ Երիտասարդությունն այն սերունդն է, որը հասարակության զարգացման գլխավոր ուժն է, և նա պետք է իմանա իր ապուպապի ապրածն ու կատարած աշխատանքը, ասաց Վանաձորի վետերանների խորհրդի նախագահը։ Եթերում Մարզպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ ՀԽՍՀ պետական և կուսակցական գործիչ Վլադիմիր Մովսիսյանի միջոցներով իր ծննդավայրն Ավանում տարիներ առաջ փոքրիկ եկեղեցի է կառուցվել Սուրբ Ավետարան անունով։ Մինչ մատուրի կառուցումը գյուղացիների հոգևոր հավաքատեղին եղել է Փայլ Գրիգորյանի առանձնատունը, որտեղ որպես սուրբ մասունք պահպանվել է ամենափրկիչ ավետարան։ Խորհրդային տարիներին Շենավանը ինտերնացիոնալ գյուղ էր, որտեղ կող կողքի հաշտ ու համերաշխ ապրում էին հայեր, հույներ, եզդիներ, ադրբեջանցիներ։ Արշալույս Կարապետյանի պապը 1918 թվականին թուրքական կոտորածներից մազապուրց հաստատվեց Շենավանում, իր հետ բերելով երկու ավետարան, որոնք իր մահից հետո կտակեց զավակներին։ Կարսում ավետարանն այրվել է, թե ինչպես է կյանքը վտանգելով պապը կրակից փրկել այն ու հասցրել Շենավան թոռը, որ կրում է պապի անունը, հաճախ է պատմում։ Թոռ արշալույսը ծերության ժամանակ խնամեց պապին ու 2000 թվականին արդեն մահվան մահճում եղեռն ու ընտանիքի կորուստ տեսած պապ ավետարաններից մեկը կտակեց թորանը։ Սուրբ ավետարան է, մեդ այդ բանով դենց ասվել է, դենց ես ճիշտ ասած չեմ կարծած, բայց դենց այդ ավետարանա, դենց այդ ավետարան, սուրբ ավետարանա կոչում, եկեղեցին է, մեր եկեղեցին է այդ նույն բանով, այդ այս անունով բանա է։ Այսի հիմքը սա է, այս գիրքն է, մեր եկեղեցու հիմքը այս գիրքն է։ Սուրբ ու ամենափրկիչ ավետարանը 300 տարվա պատմություն ունի։ Նրազորության նկատմամբ գյուղացիների հավատն այնքան մեծ է եղել, որ նաև հույներն ու ադրբեջանցիներն են եկել ու ավետարանի առաջ մոնվառել, աղոտք բարձրացրել ու խնդիր քարել Աստծուն։ Գյուղը եկեղեցի չի ունեցել, հնում եղած հունական եկեղեցին քանդել էին բոլշևիկները։ Կրտսեր Արշալույսն ասում է, որ ավետարանի մոտ Աստծուն ուղված շնավանցիների աղոտքները տեղ էին հասնում։ Տասնամյակների
ավանդույթով այսօր է Սուրբ Ավետարանն իր տեղում է բնակարանի ամենապատվավոր տեղում։ Ամեն կիրակի թոր արշալույս անձամբ է մոմվարում, որ պապից հետո իր սրբազան պարտքն է համարում։ Ինքը չէր թողում, օրինակ հարսին ձեր տալ է սկսքի, բայց որ այդ շորերը բանը լավար գույս աղջիկ։ Գյուղապետ Գարուշ Դունամալյանն էլ նրանցից է, ով թե մանուկ և թե հասուն տարիքում շարունակում են մոմ վառել ու աղոտ քանել ամենափրկիչ ավետարանի մոտ։ Մշտական, այդ էլ ենք ասել մոմ վառելու, շաբաթ գիրադիրիգունները գալիս էին մոմ վառամ, բանակ գնացողները, ճամփա գնացողները, խոպամփան գալիս էին, այնտեղ լենդ կար, կապուտ մեջ էլ կարմիր գույնի, կտրում էին հայկոտատը, տալիս էր ասմեր դրեք, սա ամենափրկիչի լենդն է, էլի։ Կուսակցական ու պետական անվանի գործիչ Վլադիմիր Մովսիսյանը երկրաշարժից հետո հայրենի շենավանում կառուցեց Սուրբ ամենափրկիչ եկեղեցին, որտեղ կիրակնորյա պատարակներ են մատուցվում, սակայն Նավանցիները շարունակում են ուխտի գալ նաև իրեն Սուրբ ամենափրկիչ ավետարանին։ Մերիկ Օլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Եվ վերջում Լոռու Մարզպետարանից տեղեկացնում են, որ Եվրոպական Հարևանության գյուղատնտեսության և գյուղի զարգացման ծրագրի շրջանակներում Լոռու մարզի արտադրող և վերամշակող խմբերից ընդունվում են հայտադիմումներ աջակցության ծրագրում ընդգրկվելու համար։ Ծրագրի տևողությունն է 36 ամիս։ Ծրագիրը կաջակցի գյուղատնտեսական մթեր արտադրող և վերամշակող խմբերին՝ մրգի, հատապտղի, ընկուզապտղի, բանջարեղենի, կարտոֆիլի, հացահատիկի, ընդեղենի, մեղրի, դեղաբույսերի, թեյի, կաթի և կաթնամթերքի արտադրության և վերամշակման ոլորտներում բիզնես կարողությունների զարգացման, արտադրության ծավալների ավերացման, տեխնոլոգիաների արդիականացման, շուկայավարման, ինչպես նաև լավագույն գյուղատնտեսական փորձի ներդրման հարցերում։ Մանրամասն տեղեկություններ և հայտարարումը կարող եք ստանալ Լոռու Մարզպետարանից, ԳԱՄԿ-ից, համայնքապետարաններից կամ ներբեռնել ՄԱԿ-ի պաշտոնական կայքից։ Հայտադիմումների ընդունման վերջնաժամկետն է սույն թվականի մայիսի 15-ը։ Անհրաժեշտության դեպքում զանգահարել 043 500 105 հեռախոսահամարով։ Սա մեր վերջին տեղեկատվությունն էր, եթերում Մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետարանի ժամ հաղորդումն էր։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։